Ստեփան Աղաջանյանի անվան վանաձորի գեղարվեստի դպրոցի 2011-ամյա Նարեկ Մարտիրոսյանի համար սեպտեմբերի 29-ը հիշարժան էր։ Իման կախ երկիր խորագրով գեղանկարչության ցուցահանդես մրցույթում, որ նախաձեռնել էր Գուսան Սաքարյանի անվան մշակույթի տունը, խաղաղության խորհրդանիշ մատուռն ու սահմանը պահող զինվորին պատկերող նրա աշխատանքը 10-ից 14 տարեկանների տարիքային խմբում ճանաչվել է լավագույնը։ Ավելի լավ նկարեմ, ավելի շատ տեղեր գնամ ցուցահանդեսների մասնակցեմ։ Նկարել եմ զինվորներ, զենքերով կանգնած երկիրն եմ պաշտպանում։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանը իմ անկախ երկիր խորագրով ցուցահանդես մրցույթի լավագույնների պարգևատրման արարողությունն էր։ Աշխատանքներ ներկայացրել են Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի, Գեղարվեստի դպրոցի, Մանկատան, Կոմիտասի անվան արվեստի դպրոցի մշակույթի տան և Շահումյան համայնքի կրթամարզամշակութային համալիրի սաները։ Ամուր ընտանիքը հզոր պետության հիմքն է։ 6-ից 9 տարիքային խմբում շյուրին հավանության էր արժանացրել Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի սան Լիլիթ Մխիթարյանի թեմա նկարը։ Տանիքը միշտ ամուր լինի եւ միասին ու երջանիկ։ Սա իմ առաջին ցուցահանդեսն է եւ ես շատ ուրախ եմ, որ առաջի տեղ։ Ժյուրիի կազմում էին անվանի գեղանկարիչներ Յուրա Ակուլյանը, Վազգեն Խաբուզյանը, Տիգրան Հարությունյանը եւ Արարատ Ալեքսանյանը։ Հաղթողներին պարգևատրեց Յուրա Ակուլյանը։ Պարգևատրման արարողությունն ընդմիջվում էր մշակույթի տանսաների պարային կատարումներով։ Շատ հնարավոր է այս երեխեքի մեջ ապագայի հանճարեղ նկարիչներ ձևավորվեն, եթե ուշադրություն չդարձնեին, կարող է գնային բանը, կորչեին անետ, իսկ սենց լավ կլինի։ Ժյուրիի համակրանք անվանակարգում հաղթող էր ճանաչվել Կոմիտասի անվան արվեստի դպրոցի սան Մարիամ Բարավյանը և Շահումյանի կրթամարզամշակութային համալիրի սան Արմեն Գրիգորյանը։ Սա Մարիամի հերթական, Արմենի առաջին ձեռքբերումն է։ Ուզեի շատ միջոցառումներ լինեին և իմ հաջողությունն է կրկնապատկին։ Ուզում եմ շնորհակալությունը հայտնեմ ընկեր Սենիկ Մանուկյանին մասնագիտական գիտելիքներ տալու համար։ Ծաղկած ծառը խորհրդանշում է Հայաստանը, իսկ դրոշը դա Հայաստանի խորհրդանիշներից մեկն է։ Ունեցել եմ մի շարք այլ ցուցահանդեսներ։ Մասնակցել եմ նաև հանրապետական ցուցահանդեսների, որոնցից մեկում հաղթել եմ։ Ուզում ենք մեր շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին նման հետաքրքիր միջոցառումների համար։ Բնականաբար այսպիսի միջոցառումները խթան են հանդիսանում երեխային ձևավորվելու իր ճանապարհի մեջ և հետագայում միգուցե կունենանք բավական ճանաչված նկարիչներ։ Փորձեցինք հնարավորություն տալ նաև այն երեխաներին, ովքեր հնարավորություն չունեն երկխաղակից դուրս մասնակցելու, և բոլորին հնարավորություն ընձեռեցինք անկախ տարիքից, անկախ թեմատիկայից, և իսկապես կային տարբեր աշխատանքներ, կարևորը որ երեխան աշխատել էր և արդյունք կար, իսկ մնացածը արդեն գնահատեց ջուրին, և հանրապետական փառատոնների ընթարաջ սա այսպիսով փորձում են երեխաներին խրախուսել, աջակցել։ Ցուցահանդես մրցույթում 6-ից 9 տարեկանների տարիքային խմբում երկրորդ տեղը զբաղեցրել էր Նաիրա Կարապետյանը, երրորդը Մանե Պողոսյանը, իսկ 10-ից 14 տարեկանների տարիքային խմբում համապատասխանաբար Սոֆի Մքոյանն ու Մարիամ Պողոսյանը։ Հերմինե Այվազյան, Կամոլ Ծատուրյան, Լորի հեռուստաընկերություն։